Նաիրա Պետրոսյանը հոգեբան հիպնոթերապևտ է, ում գործունեությունը գիտական հոգեբանության եւ հիպնոթերապիայի ժամանակակից մոտեցումների համադրություն է։ Տարիների մասնագիտական փորձը, շարունակական կրթությունն ու բազմապիսի վերապատրաստումները ձևավորել են նրա աշխատանքային փիլիսոփայությունը, հիմնված մարդու ներաշխարհի խորը ճանաչման վրա։ 44-օրյա պատերազմից հետո Պաշտպանության նախարարության հրավերով անհատույց աշխատել է զոհված զինծառայողների հարազատների եւ հաշմանդամություն ստացած զինվորների հետ։ Մարդկային հոգեկանը բարդ ու անծայրածիր տիեզերք է, որտեղ հաճախ թաքնված են չգիտակցված տրավմաներ, արմատացած վախեր եւ ներքին կոնֆլիկտներ։ Այս ճանապարհին թերապևտի դերը միայն լսելը չէ, նա փորձառու ուղեկից է, որն օգնում է մարդուն հասկանալ սեփական ապրումները, բացահայտել ենթագիտակցության խորքերում թաքնված ռեսուրսներն ու վերականգնել ներքին հավասարակշռությունը։ Նաիրա Պետրոսյանի նպատակն է օգնել յուրաքանչյուրին շատ կարճ ժամանակահատվածում գտնել սեփական կյանքի հաճելին եւ ներդաշնակությունը։ Նաիրա Պետրոսյան։